Օգոստոսի 13-ին Կովկասի անժառանգության պաշտպանության միջազգային կազմակերպությունը հայկական Շուշիից արբանյակային լուսանկարներ է հրապարակել։ Ապրիլի 10-ից հունիսի 5-ն ընկած ժամանակահատվածում Շուշիի կերպարվեստի թանգարանի քանդակների պուրակից անհետացել են բոլոր քանդակները։ Քանդակների պուրակում ներկայացված էին 51 քանդակներ, որոնք կերտվել էին Հակոբ Գյուրջյան միջազգային սիմպոզիումի, քանդակագործության միջազգային սիմպոզիում, 5 սիմպոզիումների ընթացքում։ Առաջին սիմպոզիումը տեղի է ունեցել 2011 թվականին, ու այդպես շարունակ 5 միջազգային սիմպոզիումներ, որոնց մասնակցեցին աշխարհի տարբեր երկրներից 37 քանդակագործներ։ Միջազգային կազմակերպությունը պնդում է, որ ադրբեջանական իշխանությունները պետք է բացահայտեն պուրակից հանված քանդակների գտնվելու վայրը և տեղեկացնեն, թե դրանք ինչպես են հասանելի լինելու հանրությանը, սակայն դրանց գտնվելու վայրի մասին տեղյակ չեն նույնիսկ հեղինակները։ Մենք քանդակագործների հետ կապի մեջ ենք նաև օտարազգի մեր գործընկերների հետ, նրանց եւս տեղյակ ենք պահել, որ իրենց ստեղծած, փաստորեն իրենք այդ քանդակները ստեղծեցին մեր սիմպոզիումների ընթացքում եւ նվիրեցին Արցախին, որ իրենց ստեղծած քանդակները հիմա թշնամու կողմից ոչնչացվել են։ Նրանք շատ վատ ընդունեցին այդ փաստը եւ իրենք էլ կփորձեն ինչ որ ձևով արտահայտել իրենց ուզմունքը, արտահայտել իրենց ցասումը։ Եկեղեցիներ եւ խաչքարեր ավիրող թշնամին այսօր ոչնչացնում է ոչ միայն հայկականը։ Նպատակ ունենալով հայկական տարածքներում թողնել միայն Թուրքի հետքը, նրանք վերացրել են հենց խաղաղությանը նվիրված միջազգային պուրակը։ Մեր քանդակագործությունը դա հաղորդակցության, ուրեմն մարդկային հաղորդակցության շփման հարթակ էր, որտեղ քանդակագործները հավաքվել էին, որպեսզի միասին ստեղծեին, միասին արարեին, եւ դա փաստում էր այն մասին, որ աշխարհի ժողովուրդները կարող են հավաքվել արարելու եւ ոչ թե պատերազմելու։ Քանդակների պուրակից անհետացած գործերի ճակատագիրն անհայտ է։ Կովկասի անժառանգության պաշտպանություն միջազգային կազմակերպության Բաքվին ուղված պաշտոնական հարցումը մնացել է անպատասխան։ Նինա Հայրապետյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։